Եթերում եղանակի ժամն է, ես Գագիկ Սուրենյանն եմ, բարև ձեզ։ Ապրիլին 8-ի ամսական միջին ջերմաստիճանը հանրապետության ողջ տարածքում կանխատեսվում է կլիմական նորմայից բարձր 1-2 աստիճանով, տեղումների քանակը բոլոր մարզերում սպասվում է նորմայից պակաս։ Ապրիլի 3-ին Աֆրիկայի հյուսիսային շրջաններից դեպի մեր տարածաշրջան արևադարձային տակոթային հոսանքների ներթափանցումը շարունակվելու է և դրանք հասնելու են իրեն զարգացման առավելագույն մակարդակին։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ և հանրապետությունում, և տարածաշրջանում տեղունաբեր անպամատության կուտակումներ չկան։ Սա նշանակում է, որ վաղվա օրը հանրապետության ողջ տարածքում անցնելու է առանց տեղումների և բավականին բարձր ջերմային ֆոնով։ Օդի ջերմաստիճանը բարձրանալու է ևս 4-6 աստիճանով։ Շիրակում սպասվում է առանց տեղումների եղանակ, գիշերը այստեղ արդեն դրական ջերմաստիճան է, 1-6 աստիճան տաք է, ցերեկը 15-19 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Կոտայքի լեռնային գոտիներում գիշերը պետք է սպասել 2-6, ցերեկը 16-19 աստիճան տաքություն։ Կոտայքի նախալեռնային հատվածներում գիշերը 6-9, ցերեկը 21-23 աստիճան տաք է։ Գեղարքունիքում սպասվում է առանց տեղումների եղանակ, կեսօրից հետո առանձին հատվածներում քամուշ գնացում մինչև 15 մետր վարկյան արագությամբ, դրանք հարավային տաք քամիներ են։ Գիշերը 2-7, ցերեկը 15-19 աստիճան տաքություն է։ Նորու մարզում տեղումներ չեն լինի, ջերմաստիճանը կշարունակի բարձրանալ, գիշերը 7-12, ցերեկը 20-24 աստիճան տաքություն է։ Տավուշի մարզում գիշերային ժամերին ջերմաստիճանը կտատանվի 10-14, ցերեկը 26-30 աստիճան տաքության սահմաններում։ Օրը առանց տեղումների կանցնի նաև Արագածոտնի մարզում, լեռնային շրջաններում սպասվում են ուժեղ քամիներ, պորտկումները մինչև 25 մետր վարկյան արագությամբ։ Լեռնային բնակավայրերում գիշերը 1-5, ցերեկը 14-17 աստիճան տաքություն է։ Արագածոտնի նախալեռնային հատվածներում գիշերը 7-10, ցերեկը 22-26 աստիճան տաք է։ Արարատյան դաշտում սպասվում է առանց տեղումների եղանակ, Արարատի մարզում գիշերը 9-12, ցերեկը 26-30 աստիճան տաք է։ Արմավիրի մարզում գիշերը պետք է սպասել 7-10, ցերեկը 26-29 աստիճան տաքություն։ Վայոց ձորում սպասվում է առանց տեղումների օր, լեռնային բնակավայրերում գիշեր 3-5, ցերեկը 15-17 աստիճան տաքություն է։ Վայոց ձորի նախալեռնային հատվածներում գիշերը 9-12, ցերեկը 26-30 աստիճան տաք է։ Անոմալ բարձր ջերմային ֆոնը պահպանվում է նաև Սյունիքի մարզում, հատկապես Հովտային գոտում, որտեղ գիշերային ժամերին 15-18, ցերեկը 29-34 աստիճան տաքություն է։ Սյունիքի նախալեռնային հատվածներում գիշերը 5-10, ցերեկը 23-28 աստիճան տաք է։ Շատ տաք է նաև Արցախում, գիշերը այստեղ 15-18, ցերեկը 29-34 աստիճան է։ Մայրաքաղաքում սպասվում է առանց տեղումների եղանակ, գիշերը 8-10, ցերեկը 25-27 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Այսքանը եղանակի մասին, կհանդիպենք։